Վաճառվում է 21 եսիմիշ մակնիշի ավտոմեքենա, ծնվել է 1951 թվականին Գորկիում, հասարակ ինժեների ընտանիքում։ Հայաստան է տեղափոխվել 1991 թվականին, զոռով ճանապարհին ծեծուտելով։ Գույնը տեղ-տեղ սպիտակ մետալիկ, անվադողերը նոր էին, հետը տրվում է զապասնոյ քար։ Ապակիները մքեցված ցեխի հաշվին։ Ղեկը միշտ շարժական, անկախ վարորդի կամքից, ծալած ունի այնպիսի համակարգեր, ինչպիսիք են ABS, SRS, կլիմատ կոնտրոլ։ Նստատեղերը տաքացվում են հենց նստածի մարմնի ջերմությամբ, ունի անվտանգության երկու բարձիկ և մեկ անվտանգության դոշակ։ Մեքենան ունի սկորոստի գլուխ, սկորոստը ձեր կողմից։ Մեքենան ունի նաև գլուխը շարժող շուն, ունի, ինչպես միշտ, աչքի հուլունք և տրվում է մեքենայի հետ ֆանարիկ գիշերը դեմը լուսավորելու համար։ Բարդաչոկի մեջ տեղավորվում է ամեն ինչ, օրինակ, կոնդիցիոներ և, ինչպես միշտ, Նիսիայի տետր։ Մեքենան ունի այնպիսի շարժիչ, որը մեքենան ունի ազատ տարածք, որտեղ կարող է լինել ձեր գովազդը։ Մեքենան ունի պուլտով բանալի, հետևի դուռը ունիվերսալ է, ծառայում է նաև որպես զուգարան։